Ժապինյո ռեստորանում։ Այժմ ուզում եմ Մարիսոլը, որը մեքսիկացի աղջիկ է եւ բնակվում է Երևանում, ինձ սովորեցի տակո պատրաստել։ Բացարձակ գաղափար ունեմ։ Մարիսոլ, գնացի։ Okay. Վերցնում ենք այն հացը, որի մեջ պետքա տեղադրվի ամենը։ Okay, so usually we don't use brins for taco. Chenko taco. Chen. Okay. So let's move to lobi. Lobi of taco. So you can add lobi. So I don't know if you would like hub or meat. Բերեք եսական տավարին միս օգտագործենք, հա տակոյի մեջ, օքեյ։ Նենց ախոժելի տեքս կունես տավարի միսը։ Իմիջանից գծու խոհանոցը մեր հայ ժողովրդի համար հատկապես տղամարդկանց համար շատ հարմար է։ Ուշքները գնում ակծու ուտելիքի համար։ Abajo, abajo, al centro, adentro.